Արդյոք ձեզ մեծ արգու ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում ջրային օրենսգրքում հրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով կանոնակարգվելու է հորատում իրականացնող հաստոցների տեղադիրքը առցանց հետևելու տեխնիկական սարքավորումների կարգը. Արդեն ջրային օրենսգրքով նախատեսված էր, որ քաղցրահամ ջրերի հորատման համար անհրաժեշտ է լինելու առցանց հետևել, սակայն կարգավորված չէր, թե որ ում միջոցներով պետք է ձեռք բերվել այդ սարքավորումները և ինչպես պետք է իրականացվել։ Այս փոփոխությամբ կարգավորվում է այդ հարցը, ինչպես նաև օրենքի նախագծի ընդունման հետևանքով կմշակվի, արդեն մշակված է կառավարության անպատասխան որոշումը, որով որ կսահմանվի արդեն առանձնահատկությունները։ Նախագծի կարևորությունը կախված է նրա հետ, որ այն թույլ է տալու այսուհետև վերահսկել հիմնականում Արաջան դաշտում իրականացվող հորատումները ստորեգրյա ջրային ռեսուրսների մասով, և համադրության արդյունքում հնարավոր կլինի հասկանալ արդյոք հորատումները օրենքին անպատասխան են իրականացում, թե ոչ։ Նախագիծը այսքանն է, եթե հարցեր կան, պատասխանեմ, շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Վաղարշ Հակոբյան։ Պարոն նախարար, դուք նշեցիք, որ այս օրենքով կարգավորվում է, թե որտեղից պետք է ձեռք բերեն այդ տեխնիկական սարքավորումները, չէ՞, ու չմասնավորեցիք, որտեղից պետք է ձեռք բերեն։ Խնդրում ենք մի քիչ բացել այդ փակագծերը։ Շնորհակալություն։ Օրենքով կարգավորվում է, որ այս առցանց համակարգերի տեղադրումը պետք է իրականացվի այդ գործունեությունը ծավալող իրավաբանական և ֆիզիկական անձանց միջոցների հաշվին, իսկ տեխնիկական չափորոշիչները ինչպիսին պետք է լինի, դա արդեն կտրվի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման, որը որ ամբողջովին մշակված է, կա և կնքման կարգը և գործողությունը, ինչպես պետք է տեղեկատվությունը փոխանցվի, իմ ձեռքի տակ կա, կարող եմ կետերով նույնիսկ թվել 23 կետով մանրամասը ներկայացված է, թե ինչպես է այդ ամենը իրականացվել։ 23 կետով մանրամասը ներկայացված է, թե ինչպես է այդ ամենը իրականացվել։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Հակոբյան։ Պարոն նախարար, ուղղակի արձագանքում եմ, որ հնարավորություն տամ թիրախային կետերը թվեք, որ հանրությունն էլ իմանա, որովհետև սա շատ կարևոր հարց է։ Շնորհակալություն։ Երկրորդ կետը ստորեգրյա քաղցրահամ ջրերի օգտագործման նպատակով հորատում իրականացնող յուրաքանչյուր հաստոցի վրա հաստոցի տեղադրիքն առցանց հետևել տեխնիկական սարքը պետք է տեղադրվի անհատական, հաշվի առնելով մեքենայի և հորատող հաստոցի տեխնիկական առանձնահատկությունները, սարքավորումների տվյալների ընդունման, տեղեկատվության ամբողջականության ստուգման, դրա կոդավորման և տվյալների բազայի մեջ պահպանման համար նախատեսված համակարգը գործում է շրջակայական միջավայրի նախարարությունում, լիազոր մարմնում, 3 ամիս նաև ժամանակ է նախատեսվել, որ համակարգը տեղադրվի, այսինքն իրականում տեխնիկապես յուրաքանչյուր հորատում իրականացնելուց, քանի որ սա նաև ծանուցման ենթակա գործունեություն է, մենք տեղյակ ենք լինելու, որ այդտեղ այդ հորատումը իրականացվում է։ շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան։ Պարոն նախարար, իմ հարցը մի քիչ ավելի լայն է, այ շատ երկրներ կան աշխարհում, որ ամբողջ ոռոգման համակարգ թվայնացրել են և ամբողջությամբ տիրապետում են ինֆորմացիային, ջուրը որտեղից ուր է գնում, ինչքան կորուստ կա և այլ և այլ։ Մեզանում այդ հարցը ոնց որ թե դեռևս լուծում չի ստացել, չնայած օրինակ ես տեղյակ եմ, որ Հայաստանում կան տեղեկատվական տեխնոլոգիաների կազմակերպություններ, որոնք որ արտադրում են նման սարքավորումներ, որ ոռոգման ամբողջ համակարգի վերաբերյալ տեղեկատվությունը գեներացնում և ուղարկում է մի կենտրոն։ Մենք ունենք որևէ ռազմավարություն այս ուղղությամբ, քայլեր ձեռնարկվում են, կամ եթե ձեռնարկվում են, երբ ենք հասնելու վերջնակետին, որ մեր մոտ էլ թվայնացված լինի ամբողջ համակարգը։ Շնորհակալություն։
Ես նշեմ ջրային ռեսուրսների կառավարման կադաստրը ստեղծվել նախարարությունում, որտեղ ներառված են եւ ջրօգտարարման թույլտվությունները եւ ջրահեռացման նորմերը, նաեւ որոշ տեղերում առցանց վերահսկման համակարգեր են դրվել։ Օրինակ այսօր արդեն ձկնաբուծական տնտեսությունում 19 առցանց վերահսկման համակարգեր կան եւ մենք կարողանում ենք տեսնել ջրարի քանակը, ինչպես նաև 2018 թվականից արդեն հեկերի կողմից օգտագործվող ջրօգտագործման ծավալները վերահսկելու նպատակով սկսվեց տեղադրվել այդ ջրօգտագործման հաշվիչները, եւ այսօր ավելի քան 80-90% ունեն այդ հաշվիչքաները, այսինքն հնարավոր է տեսնել նաև ջրօգտագործումը, սակայն քանի որ խնդիրը բաշխված է մի քանի գերատեսչություններով, այսինքն շրջակայության նախարարությունը պատասխանատու է ջրօգտագործման թույլտվությունների տրամադրման համար, հիդրոմետը, որը որ տրամադրում էր առկա ջրային ռեսուրսների վերաբերյալ տվյալներ, ինչքան ջուր կա, դրանից հետո սպառողները նույնպես բաժանվում էր, իսկ որոշակի մասով ջրային կոմիտեն է իրականացնում եւ որոշակի նաեւ վերահսկողական ֆունկցիաները տեղչական մարմինն է իրականացնում։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ մենք նաեւ գրություն ենք գրել վարչապետի աշխատակազմ, որպեսզի հանձնաժողով ստեղծվի այդ տվյալները համադրենք, քանի որ օրինակ մեր ավարտումը արձագանքի պատգամավորը լավ, ուղղակի ձեր պատասխանի մեջ նաև նշեք, թե արդյոք պատրաստվում եք որևէ ռազմավարական փաստաթուղթ ունենալ, թե քանի տարի հետո մենք Հայաստանում ինչ արդյունքի պետք է հասնենք։ 2021 թվականի բյուջետային հայտում, որպես նոր նախաձեռնություն, ներկայացել ենք ջրային ռեսուրսների համապարփակ նոր ռազմավարության մշակման աշխատանքները, որը իրենից ներկայացնելու է ընդհանրապես Հայաստանում ձևավորվող ջրային ռեսուրսների կառավարման, համապարփակ կառավարման ռազմավարությունը, քանի որ մենք ունենք բազմաթիվ առանձին սեկտորալ ռազմավարություններ, օրինակ ջրամբարաշինության ռազմավարություն, ոռոգման համակարգի ցկնաբուծությունների, որոնք որ ածանցալներ են, կարծում ենք, որ այդ գլխավոր ռազմավարությունը պետք է գա այն կետից, որ Հայաստան ձևավորում է տարեկան 7-8 միլիարդ խանարդ մետր մակերևույթային ջուր եւ ստորեկրյա ջրեր, ինչպես այդ ջրերը բաշխել այնպես, եթե թիրախը ձևավորեմ ուղղակի մի նախադասության, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր ջրօգտագործող, յուրաքանչյուր վայրում, յուրաքանչյուր տեսակի ջրօգտագործման հասանելիություն ունենա։ Շնորհակալություն։